Հարոգսանին կադրպետյաները Սայատ Նովայի ամենավաղ թվակիր խաղը
ծովեն ելած թանկ մարգարիտ ու մարջան, պահպանվածներիս մեծ ծանոթ վերջին խաղը, աշխարհս մեկ քանջարա է, թվագրված է ապրիլին 1789 թվականին։ Տարի Պանաստևը շփվել է պալատական միջավայրի հետ։ Հաճախակի է տեղափոխվում Թիֆլիսից Թելավ։ Նա փառատանել ազնվություն արդարություն, դատապարտել է կեղծիկ մտքրանքը, միշտ բարձր պահելով իր արժանապատվությունը։ Սայաթ Նովայի կյանքը խաղաղ չի անցել, դավեր են նյութել նրա դեմ, հերացել պալատից, նա կոչումով աշուղ է, իր խաղերը ստացները հնազատ սիրահարի դերը և պատրաստ է տանել ամեն զրկանք խանուն սիրո։ Սայաթ Նովայի հայերեն խաղը օրինված է Թիֆլիսի պարպարով, նրա խոսքը գեղեցիկ է, հյութեղ, տնորոշ, դիպուկ է, արտահայտչատևերով համեմված։ Բայց բարբարը իր հետ բերել է արաբերեն, պարսկերեն, թուրքերեն, բազմաթիվ փոփոխություն է, որոնք այսօր անհասկանալի են թվում շարքային ընթերցողին և մասամբ դժվարացնում են Սայաթ Նովայի խաղերի ընկալմանը։ Երկը և երաժշտությունը նրան հուզել է դեռ փոքր ժամանակից, գուցե է ֆորմուլ ազդեցությամբ։ Մինչև 30 տարեկանը Սայաթ Նովան կատարելակորդել է աշխուհական երգերի ժանրային ձևերի մեջ։ Սովորել է եղանակներ, պարզ և խառը չափեր, հատուկ մեղեդիներ։ Նա իր ստեղծագործությունները, որոնք խորանվանել է խաղեր, գրել է որոշակի երգերի օգնությամբ և ինքն էլ նվագարանի օգնությամբ հանդես է եկել բազմամարդ նվագարանի հանդեսներ։ Սայաթ Նովան ստեղծագործել է 3 լեզուներով՝ վրացերեն, հայերեն և թուրքերեն։ Սայաթ Նովայի արդարադրության, բարության, սիրո ու գեղեցկության երգիչը, նրա սիրագրությունները համամարտկային բովանդակություն են ունեցել, արժևորում է կյանքը, մարդու ազնիվ ու վեհ ծգտումները։ Սիրած կնոջ, ասպետական հիացմունք, անձավաճան նվիրվածություն և ջերմ կարոտ, ահա այս ընդհանուր գծերը, որ բազմապիսի հուզական նրբերանգներով, գունեղ և ինքնատիպ պատկերներով արտահայտվել են նրա խաղերում։ Մեջ է տեսնում Thank you.
նովասին չին, որ ավզի վրա հիմնանամ, աճապ միզիտ ինչ ես կամում, սրտետ մեխաբար նիմնամ, դուն գրակ, հակացըտ գրակ, որ մի գրակ ինդի մանամ։ Ամեն մեր մտիկ տալով տարախիսկ համալոս, այն ազանի ռախ հարա, դու մի դարնա աջալս, հեն ձերովըտ կապեցիր ինձ, են բես բաց էլ իր պալս, էշխեմետ հիվանդացա, չի սարձում ինձ իմ պալս, կիզիքիս մտիկ արա փոշմանիլու վաղթնի։ Երես հտ պարսի վար, ասիմ նմանի շամ սուղ համարի, բարակ մեջքիտ թիլման շարը նման է ոսկեք համարի, գալըմ ձերքին չի կանգնում, մատ չինեցի նախշակարիս, իպ նստում իս թութի ուշիս, իպ կանգնում իս ռաշ նազանի։ Եշխեմետ տարիվ իմ իզիտ, հալվեցա, մաշվեցա, կիզիտ, ռախ մարա, մեր խոսեմ իզիտ, բեմուրված ձեն իմ տալիս, յանա, յանա։ Երկով եկար, ձերկով գնացիր սայած նղա, տաղով եկար, աղա գնացիր սայած նղա, սիրով եկար, սրով գնացիր սայած նղա, սիրով եմնացիր սայած նղա։ Ականջը տարձաթեն պիտի, գլուխըտ ճավահիր, կարած ուտըտ հիմայեն պիտի, պուրըտ սադապով նաղաշ առատ, սին դոսկեն կաշած պիտի, էրկաթըտ պանջարա առած։ Այսպես արդինի ասած աշխարս մեր պանջար է, վաղերում են բեզայլի, ամեն մեր մտիկ առապ թաղերում են բեզայլի, էրեկ լավ է, կանց որի սոր թաղերում են բեզայլի։ Էր հոգեվախ, կրոնավուր, մարդասերը իշխան չմնաց, զորը անզորին կերել է, մարդկանց վրա ջան չմնաց, էս զամանի գյոզաններոն արի ու իման չմնաց, քանի կանչիմ դադու պիրատ, զարի ձերնում են դատկոնիմ։ Մանուշակ բաց արացով տին, կարմիր վար տարացովին, շատ միլացնի սայատնովին, աչքի լուսկս կծալի, յանա, յանա։ Սոված էին մոտ լի դամի համայակա։ Դուն մի թագավոր թագիս, իս էլ հա ջուրդի տարում են, դու համաշած զարդարված իս, դիբայում են անգին զարում են, էրեսը տոսկեր հալիլա, հիմոտ ճամի համայակա։ Են դու համա թանքախ ունիս, դիբայիս զարաբ ու զարիս,
խորանասու ճավարդինիս Հնդստանի ու հալամքարիս, իս մի գարիպ սովդակարիմ դուն մարանդի շեմ բազարիս, չունքի շարի գինը չունիմ, են դու հխամի համա եկա։ Ասկելուս պարտի վերես լիզուսքի պարտի դիր պուտամ, կլուխս պարատ մելի սուքե պուջով պուտամ, համաշ ատա ինսկին մատաղգի համա եկա, յա ինսկին տույա ասպանի զադաստանի համա եկա։ Հեկուս աշխարկ սավակվի, կու թարի պլտ ինչպես կարվի, ինչ Հնդստան, ինչ Փնդստան, կու նմանըտ մունց կճարվի, էս ջրատար Սայաթ Նովեն աղաչը մեր պուջ աշխարի, թողի հանեպ նու հիացակ կու մոտ շահի համա եկա։ Abayin chanim
Արսասում քանիմ շատ հոգոցանիմ յարղադեցանիմ Արտասում քանիմ շատ հոգոցանիմ յարղադեցանիմ Պերոշներուտ նաբաթունիս Գանդու շակարինը մանիս Պերոշներուտ նաբաթունիս Գանդու շակարինը մանիս Ասիրը ջերանիմ թուղքի սերանիմ Յարմտի կանիմ Ասիրը ջերանիմ թուղքի սերանիմ Յարմտի կանիմ Ես շատ հերոսների անուններ գիտիմ, բայց անոնց անուններ ես չեմ հիշում։ Ուրիշ շատ քաջերից պատմեմ, բայց Աքիլես ես չեմ կարա պատմեմ։ Վարպետ, չէ՞ որ դու նիսին սովորեցրել։ Հոմերոս է անուններ մեծ քեր թողի։ Ահա։ Հիմի թող ինձ հետ մարցի։ Աշխարհի լավագույն երգիչներին, հաղթողներին, ամոթ է ես ջահելի հետ մեջլիսներին։ Չէ՞ որ տաղանդը տարիքի մեջ չէ։ Շնորհքը մարդու տարիքին շնորհք է ավելացնում։ Պատճառով երկիչ քաթոլիկոս չունեմ։ Հավանաբար աշխարհի աշխարհը ազատ։ Բայց որպեսզի մեր քաղաքի երիտասարդ ուսանողը վերջանա, տեսեք ինչ եմ առաջարկում։ Այս երեսքույրը իմ դուստն է, ով աշխարհը պատճառի մի երկորինի։ Հավտիկները նրան գրին։ Արուտին, որդիդ, ես արվանից դու ոչ թե աշուղի, այլ Սայաթ, նովա, երկի, արկա, Սայաթ, նովա, երկի, արկա! Կայման դրդունեցիլ, այժը մի թե պարտվեցի, հետը թոն է, երդասան։ Ես գյոզարին ես մեր համարեցի, իմ հորինած նախ խամգերով կովականել, այդ պատճառով ներողը։ Վարպետ, չէ որ ես ես սազի համար մեզ իսմը դա, այն իմ քաղաքի պատմի համար։ Վաշա, Վաշա, Արութին, դու քերկեցի մեր քաղաքը, ձեզի կշկրակար եմ բաստուլը, որի արձելեցի, որ արձելեցի։ Մաշալլա, մաշալլա։ Ich habe es zu Ihnen.